Իսկ ի՞նչ կուզեիք Ձմեռ պապիկից։ Դու Ձմեռ պապից ինչ ուզեի, Ձմեռ պապը եթե հնարավորություն ունենար, մեր էս ընտիր վերնախավին իր տեղը կտներ, որ ժողովրդին մի քիչ գոնե նային։ Առողջություն բոլորին ու խաղաղություն աշխարհին։ Ձմեռ պապից ես բան չեմ ուզում, Ձմեռ պապը ինձանից չուզի, ցավը տանեն, Ձմեռ պապից ես բան չեմ ուզում։ Ես կուզեմ մեր Հայաստանը բարգավաճի, ապրի, լավ ապրի, ժողովուրդը լավ ապրեն, չչարչարվեն, էնա չարչարված ազգ ա։ Առողջություն։ Իսկ Հայաստանի համար։ Երջանկություն։ Ձմեռ պապիկից շատ բան ենք ուզում, բայց ուրա։ 80 տարեկան եմ, սորին Ձմեռ պապին պետք է։ Այմ, ես ամեն ինչ ջանում եմ։ Ոչ մի բան էլ չեմ ուզում։ Ես իմ հույսն ինձ վրա եմ դրել։ Մի քանի բան դրել եմ ես, դա էլ Ձմեռ պապիկի, ինչ ենք ուզի Ձմեռ պապիկից, ոչ մի բան։ Ժողովուրդն ապրեն, թոշակը բարձրացնեն, վերջը մի քիչ շնչեն էլ իրենց, այն չի, ինչ որ հիմա է։ Հա։ Տանս ճուսակյալը մի բան հայթայթի, սնունդ, մնունդ առնի բան, 10 մայթ խուրդեստանը, չմստել երկու հաց ծառան մի շուկայից կանաչի մանաչի, всё, 10 մայթ հատա, всё, это, ինչ դες անի, այս երկրում ինչ կարաս անես, աղքատ երկիր։